Չէին սպասում հաղորդման շրջանակներում Դավիթն ու ես բացահայտում ենք դերասան, պրոդյուսեր Հովհաննես Դավթյանին եւ նրա գործունեությունը։ Երբ որ սկսեցինք արդեն այդ վիդեո արտադրությունը, որ պետք է հավաքվենք, սցենար գրենք տղաների հետ, անկեղծ ասած գումար ես չունեի, որ ոնց որ տարածք վարձեմ։ Աշխատանքում ընկերներ ենք, բայց եթե մենք գործի մեջ ենք, ոչ մեկի հետ ներում բեկում չկա։ Կարևորի մասին։ Մենակ դերասան դառնալու չեն գալիս այստեղ, հա։ Մարդ որ չլինես, հա, լավ դերասան, ինչքան գիտենք, որ մարդ չեն։ Գործունեության ֆինանսական կողմը։ Սրճարանը ամիսներ նորաբացվել, դպրոցն ու մնացածը տարիներ։ Աշխատում ենք մինուսով։ Այդ ժողովուրդ ջան, որ իմանաք, հանգիստ ելնեք։ Մի փոքր անցյալից։ Ես այն երջանիկ մարդկանցից եմ, ով հնարավորություն ժիվոյ տեսել է այդ խաղը, հասկանում եք։ Չէին սպասում Հովհաննես Դավթյանի հետ։ Կիրակի ժամը 12-ից դիտեք միայն չէին սպասում.am կայքում կամ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.